Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության փլուզումից անցել է 32 տարի։ Այն մեծահասակները, ովքեր ապրել են ԽՍՀՄ-ի տարիներին, ունեն վառ հիշողություններ այդ ժամանակների վերաբերյալ։ Այժմ ապրելով նոր դարաշրջանում, նրանք հիրանությամբ են հիշում այն տարիները, բացի այդ կարող են համեմատություն անել այժմյան ժամանակների հետ։ Այսօր հարցում անցկացրեցինք Նինոց Մինդայի բնակիչների հետ։ Պարզեցինք, թե ինչ դրական և բացասական հիշողություններ են պահպանվել 90-ականներից։ Այս թեմայի շուրջ մեր զրուցակիցների մոտ մնացել են միայն դրական հիշողություններ։ Այն ժամանակ դից ինչ կլավ, ծաղ ընդհանուրապես լավ էր, ամեն ինչը, թե ապրուստը, թե հարկությունը, հարազատներում մեջ, հարևաններում մեջ, հիմա ամեն ինչ ինչ-որ փոխված է, երանջած։ Երթուքալ կար, չգա չէ, բայց այն ձևին չէ ինչ-որ։ Այն ժամանակ աշխատանք ունեինք, աշխատավարձքը ստանայինք ամսական, մենք աշխատել ենք խանութ ամուսնուս հետ 36 տարի։ Աշխատել ենք այսի մեր գեղին խանութը, աշխատավարձքը ստանայինք, մենք լավ առաջավոր աշխատող ենք եղել պրեմիաներով, ամեն ինչերով առաջ ենք գնացել, բայց հիմա արդեն թոշակի ենք, թոշակ կստանանք, տեղեկսեք կօգնեն, չեն օգնել, չէ ինձի, ամեն ինչով ընդառաջ են տեղեկս, հարսներս, թորներս, հարազատներս։ Ինչպես նշեց Նինոց Մինդայի բնակիչ Թելման Մարաբյանը, ԽՍՀՄ-ի տարիներին բոլորն ապահովված էին աշխատանքով, բացի դրանից գոյություն էր կոլտնտեսություն, որտեղ մարդիկ աշխատում էին համատեղ ու հավասար։ Սովետ պետք չէ կանչել, սովետը վերն էին, սովետ ամեն հաշարժանին հնարավորություն է տված իրեն հնարավորությամբ, իրեն ազատությամբ հավասար ապրի, թող ապրի, սամանները բաց էին մարդիկ, Հայաստան, Վերաստան, Ռուսաստան, գերտային ուսումները կարն էի։ Հիմի մենք տվածես ենք տան Վերաստանի պայմանով, այդ կամ մարդ կավարդը, այդ մարդը ոչ Հայաստան գնան աշխատի, ոչ Ռուսաստան գնան աշխատի, այդ իրենց լիզվով ճիշտ է, ուրեմն ի՞նչ կմնա, քչեմ լավ չէ էլի։ Աշխատանքի տեղեր կային։ Աշխատանքի տեղը, որ օղակին կարին չղջակար, դե ճյուղեր են բերնած, ֆաբրիկայով զավոտ էր ստեղծված, կաշխատեին մարդիկ, եթե կաշխատեր երկար ժամանակ ու իրեն պավար արել գա, հես մեկն աշխատանքի չէր փախել, բոլորն էպե, որ աշխատել երկար ժան մինչը թոշակարուն, այդ աշխատանքին NSN-ի 9%-ից NSN-ի 100%-ականը իր գործին կաշխատեր մինչը թոշակի ասնիլ, ինչքանով կարներ, պավար արել իրեն իլ հատկապես գյուղական շրջաններում մարդը կաշխատեին, դենտեղ ուսուցիչներ, կոլխոզներ կաշխատեին, հետո այն տնտեսություններ, ոչ մի ծենե չկար, ոչ մեկնա չէ գողոքել կենտրոնական տեղերն, որ աշխատավարձը քիչ է, լավ չեն կապ։ Խորհրդային միությունը, այսպես ինչ ասեմ, ինձ է կտվաթը ավելի գեղեցիկ պետություն էր, քան ներգապետությունները, որովհետև այն ժամանակ մարդիկ միամիտ էին, նայվնի և հավատում էին ամեն ինչին, իրար սիրում էին, մեկը մեկին ընդունում էր, տավերյակեն էին մեկը մեկին, վստահեր կա, ամեն ինչում, սեր կար, ուրախություն կար, ճիշտ է, այդպես ամեն ինչի մեջ դեֆիցիտ էր, բայց սեր մարդը մարդու հանդեպ հիմի չկա, այն ժամանակ կար։ Փողը հիպի գլուխ է բարձրացը, փողը դարձել է իշխող թուղթ մարդկանց էության վրա, միակ փող են տեսնում, ուրուշ ոչինչ։ Իսկ առաջ չէ, մարդկություն ավելի շատ էր, քան փողի ուժը։ Сейчас деньги выше всего. Смял душу, морально смял душу людей. Морально спанец убил морально. Сынун тежамана говорили бнаганеш, суррогат банеш чагаш, кекц. Говорили бнаганеш, евдзуга, և գարակը, և պանիրը, և ամեն ինչ, հացը,
aveli bnagan e kan himi. Կյանքի վրակը այժմ անհամեմատելի բարելավել է, հեշտացել կենցաղան և գյուղատնտեսական աշխատանքները։ Հիմա ամեն ինչ մեխանիզացված է, սննդի և ուտելիքի պակաս չկա, բայց այնուամենայնիվ այն անձինք, ովքեր ապրել են ԽՍՀՄ-ի ժամանակահատվածում, երանությամբ են հիշում անցած տարիները։